Բաբայանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրության համար առաջադրվել է Արտակ Մանուկյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 85-ը։ Քվեատուփում առկա էր 85 քվեաթերթիկ, անվավեր չկար։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Արտակ Մանուկյան, կողմ 65, դեմ 20։ Այսպիսով Արտակ Մանուկյանն ընտրվել է Կենտրոնական բանկի խորհրդի անդամ։ Ամեն դեպքում շնորհակալ եմ։ Հա, ունեք խոսք ասելու կարճ, պարոն Մանուկյան։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ թեկնածությունը հաստատելու համար։ Ինչպես ասում են ամեն մարդ, գործով արժանի լինում իր անձի շուրջ ստեղծած կերպարին, ես կփորձեմ այդ բարձր նշաձողը, որը մատնանշվեց ազգային ժողովին, առնվազն 100 պատշաճի դա այդ բեռը տանեմ։ Շնորհակալ եմ բոլորից։ Շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված ֆինանսական համարտեցման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին։ Չէ՞ ինչ։ Հա, հարցը։ Հիմնական զեկուցող տարածք